Bonjour à tous Բարև բոլորին, et bonne année. նոր տարի։ J'espère que cette année sera vraiment une année de bénédiction pour chacun d'entre nous Հուսամ, որ այս տարին օրհնված տարի կունենանք et que vraiment ce soit une année où Dieu renouvelle nos forces, եւ հուսամ, որ Աստված մեզ ավելի ուժ կուտա։ renouvelle notre foi Մեր հոգին et aussi une année où Dieu renouvelle notre intelligence. եւ Աստված մեզ ավելի խելք տա։ Parce que je crois que cette année, Dieu a des choses à nous dire Որովհետեւ գիտեմ, որ Աստված մեզ այս տարի շատ բան ունի ասելու։ et je prie pour qu'il puisse nous donner le discernement pour comprendre sa parole. Եվ կխնդրենք, որ Հիսուս մեզ տա այն անմտածելու կերպը, որպեսզի մենք կարողանանք հասկանալ։ Et que cette parole prenne vie dans notre cœur. Եվ այս խոսքերը կյանք դառնան մեզ համար։ Je vais commencer par prier. Ես կսկսեմ աղոթելով։ Seigneur, merci pour cette nouvelle année. Merci Seigneur pour ce nouveau départ, Seigneur. Tu nous as donné la vie, Seigneur. Tu nous as permis de pouvoir passer encore une nouvelle année. C'est vrai que nous ne savons pas de quoi est fait 2023. Nous ne savons pas ce qui va se passer, ce qui nous attend. Et c'est vrai qu'on peut peut-être s'attendre au pire, on ne sait pas, au vu de ce qui s'est passé les années précédentes. Mais Seigneur, nous croyons que tu es avec nous et que tu veilles sur chacun d'entre nous, Seigneur. Peu importe ce qui arrivera, nous savons que tu es présent. Nous savons que notre vie est entre tes mains. Et nous prions vraiment pour que tu puisses nous garder, Seigneur, que tu puisses nous garder dans ta main, que tu puisses nous garder fermement et que nous puissions continuer d'avancer avec toi, Seigneur. Nous avons confiance en toi. Nous savons, Seigneur, que tu as des plans pour notre vie, pour chacun d'entre nous. Et nous prions pour que ces plans se mettent à exécution dans nos vies, Seigneur. Que nous puissions vraiment faire partie de tes plans pour nous, Seigneur. Amen. Dieu nous a laissé des enseignements Աստված մեզ թողել է ուսումներ au travers de sa parole, au travers de la Bible. իր մեր Աստվածաշնչի միջով Et justement, c'est au travers de la Bible que nous pouvons savoir ce que Dieu a prévu pour nous. Աստվածաշնչի մեջ ամեն ինչ գրված է եւ մենք դրա համար կարող ենք իմանալ մեր ապագան։ Et c'est aussi au travers de sa parole que nous pouvons mieux comprendre Dieu Եվ իր խոսքով մենք կարող ենք ավելի լավ ճանաչել Աստծուն et que nous pouvons mieux comprendre la nature de sa relation avec nous. եւ ավելի լավ իր հետ կապ կարող ենք ունենալ։ C'est bien d'écouter la parole de Dieu à l'église. Այո, շատ լավ է Աստծո խոսքը լսել եկեղեցում, C'est bien de suivre les prédications, de suivre les études bibliques. այո, շատ լավ է լսել Աստծո խոսքը եկեղեցում, օրհնել, փառաբանել, Mais ce n'est pas suffisant. բայց դա քիչ է։ Il est vraiment important de passer du temps à lire la Bible seul, chez soi, Պետք է մենք տանը շարունակենք կարդալ Աստվածաշունչը։ de passer du temps à méditer la parole de Dieu. Պետք է շատ ժամանակ անցկացնել կարդալ Աստվածաշունչը։ Et dans ces moments-là aussi, nous pouvons recevoir des enseignements. Եվ կարդալով մենք կարող ենք ուսում ստանալ։ Dans ces moments-là aussi, nous pouvons avoir une révélation sur la parole de Dieu. Այդ ժամանակ մենք նոր բաներ կարող ենք սովորել։ Et c'est souvent dans ces moments-là que nous recevons des choses personnelles, Եվ այդ ժամանակ մենք անձնական բաներ ենք ստանում։ des choses qui nous parlent à nous. Անձնական բաներ կստանանք, որ մեզ հետ է այդ խոսքը, կապ ունի այդ խոսքը մեզ հետ։ Mais parfois, c'est pas toujours facile. Բայց դժվար է։ Des fois, quand on lit, on comprend pas toujours. Այո, երբեմն երբ որ կկարդանք, մենք լավ չենք կարողանում հասկանալ։ Et ça peut être décourageant même quand on lit la parole. Իսկ երբ որ կարդում ենք, կարող է նույնիսկ մեզ ասենք, այո, չենք ուզում կարդալ, որտեղ չենք հասկանում։ On peut comprendre les histoires qui sont racontées. Այո, կարող ենք հասկանալ պատմությունները, որը պատմված են, On peut vraiment apprendre les passages de la Bible, կարող ենք սովորել այդ պատմությունները, mais ne pas forcément trouver
la nourriture que l'on recherche. բայց չենք կարող գտնել այն ուտելիքը, այն սնունդը, որ մենք փնտրում ենք։ On ne trouve pas forcément les messages qui nous sont adressés. Չենք կարողանում գտնել այն նամակը, որ մենք ուզում ենք ստանալ։ Et en rapport à cela, j'aimerais vous lire deux passages de la Bible. Ես կկարդամ երկու հատված Աստվածաշնչից։ Je vais commencer par le premier. Ես կսկսեմ առաջինից։ Il s'agit de l'évangile selon Jean, Կկարդամ ավետարան, chapitre 3, Հովանես ավետարան, oui, 3, les versets 1 à 8. Հովանես, ավետարան Հովանես, 3, Donc Jean 3, versets 1 à 8. 3, 1-ից մինչև 8։ Je vais vous lire le passage. Il y avait un homme appelé Nicodème qui était du parti des pharisiens et qui était l'un des chefs juifs. Il vint une nuit trouver Jésus et lui dit : « Maître, nous savons que Dieu t'a envoyé pour nous apporter un enseignement, car personne ne peut faire des signes miraculeux comme tu en fais si Dieu n'est pas avec lui. » Jésus lui répondit : « Oui, je te le déclare, c'est la vérité. Personne ne peut voir le royaume de Dieu s'il ne naît pas de nouveau. » Nicodème lui demanda : « Comment un homme déjà âgé peut-il naître de nouveau ? Il ne peut pourtant pas retourner dans le ventre de sa mère et naître une seconde fois. » Jésus lui répondit : « Oui, je te le déclare, c'est la vérité. Personne ne peut entrer dans le royaume de Dieu s'il ne naît pas d'eau et d'esprit. Celui qui naît de l'esprit de Dieu est esprit. Ne sois pas étonné par ce que je t'ai dit, il vous faut tous naître de nouveau. Le vent souffle où il veut, tu entends le bruit qu'il fait, mais tu ne sais pas d'où il vient, ni où il va. Voilà ce qu'il se passe pour quiconque naît de l'Esprit de Dieu. » Փարիսեցիների մեջ մի մարդ կար, Նիկոդեմոս անունով, հրեաների իշխանավորը։ Սա գիշերով Հիսուսի մոտ եկավ եւ ասաց նրան. Ռաբի, գիտես, որ Աստված վարդապետ ես եկել, որովհետեւ ոչ ոք չի կարող անել այն հրաշքները, որ դու ես անում, եթե Աստված նրա հետ չլինի։ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրան. Ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը վերցի ճիշտը, չի կարող Աստծո արքայությունը ստանալ։ Նիկոդեմոսը նրան ասաց. Մարդը ինչպիսի կարող է ծնվել, երբ ծեր է, միթե կարող է երկրորդ անգամ մի մոր արքաթը մտնել եւ ծնվել։ Հիսուս պատասխանեց. ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը ջրից եւ հոգուց ծնվի, նա չի կարող Աստծո թագավարությունը մտնել։ Մարմինը ծնվածը մարմին է եւ հոգուց ծնվածը հոգի է։ Մի զարմանա, որ ես քեզ ասեցի, դու պետք է վերաստից ծնվես։ Քամի որտեղ ուզում ես, փչում է։ Դու նրա ձայնը լսում ես, բայց չես կարողանում ասել, թե որտեղից է այն։ Կամ ուր է գնում, այսպես է ամեն մեկը, որ հոգուց է ծնված։ Donc, pour rappel, les pharisiens, à l'époque, c'était un groupe religieux Փարիսացիները այն ժամանակ հոգևոր մարդիկ էին, qui avait quand même une grande influence au sein du peuple juif. շատ մեծ կարևորություն ունեին հրեաների դեմ, Et les pharisiens n'aimaient pas trop Jésus. եւ փարիսեցիները չէին սիրում այդքան Հիսուսին։ C'était un groupe qui aimait bien justement avoir le peuple avec eux. Այդ խումբը շատ էր սիրում իրենց մենակ իրենցով լինեին Et ils voyaient en Jésus quelqu'un qui leur faisait de l'ombre, quelqu'un qui faisait concurrence. եւ տեսնում են փարիսեցիները, որ Հիսուս նրանց հետ նրանք միշտ համեմատվում են Հիսուսի հետ։ Et Jésus avait des enseignements qui étaient complètement différents de ceux que les pharisiens suivaient. Եվ Հիսուս ուրիշ ուսումներ ունել, քան թե ֆարիսացիները ուրիշ ունեին, նույնը չունեին։ Et là, on voit Nicodème qui est un pharisien Կտեսնենք, որ Նիկոդեմոսը, որ փարիսացի է, et qui vient voir Jésus en lui disant qu'il sait que Jésus apporte la vérité.
Եվ նա մոտեցավ Հիսուսի մոտ եւ նա գիտեր, որ Հիսուսը ճշմարտությունն է տալիս։ Il reconnaît devant Jésus qu'il croit en ce que Jésus dit. Եվ նա հավատում է, որ Հիսուսն է ճշմարտությունը։ Et dans le passage, Nicodème dit à Jésus, nous savons que Dieu t'a envoyé pour nous apporter un enseignement. Եվ մենք կտեսնենք Հովանեսում այն հատվածը, որ Հիսուս ասում է. Հիսուսը պատասխանեց եւ ասաց նրան. դու Իսրայելի վարդապետն ես եւ այս բաները չգիտես։ Alors la question quand il dit nous savons, qui est nous? Այստեղ որ ասում է մենք գիտենք, ով է այդ menքը։ Alors est-ce qu'il parle du peuple de manière générale ou est-ce qu'il parle des pharisiens? Նա խոսում է փարիսացիներից կամ էլ բոլոր մարդկանցից։ Quoi qu'il en soit, Nicodème reconnaît les enseignements de Jésus comme étant vrais. Նիկոդեմոսը գիտի, որ Աստծո խոսքը ճշմարտությունն է։ Et dans un sens, il va voir Jésus parce qu'il souhaite lui aussi recevoir cet enseignement-là. Եվ նա Հիսուսի մոտ է գնացել, որպեսզի այդ ճշմարտությունը ինքն է ստանա։ Et pourtant, ce qui est bizarre, c'est que Nicodème, c'est quand même un docteur de la loi. Մի տեսակ բան կա այդտեղ, այնն է, որ նա օրենքի բժիշկ է, Il connaît la parole de Dieu par cœur. նա գիտի Աստծո խոսքը շատ լավ։ C'est plutôt lui qui enseigne, c'est pas lui qui a besoin d'être enseigné. Նույնիսկ ինքն է ուսում տալիս, ոչ թե ինքն է ուսում ստանում։ Et justement, Jésus va lui faire un peu cette réflexion au chapitre 10. Եվ մենք կտեսնենք Հովանեսի 10-րդ հատվածում, Jésus lui répondit, toi qui es un maître réputé en Israël, tu ne sais pas ces choses. Հիսուս ասաց նրան. Դու Իսրայելի վարդապետն ես եւ այս բաները չգիտես։ Mais en réalité, Nicodème a beau être un docteur de la loi et connaître la Torah par cœur, Այո, Նիկոդեմոսը շատ լավ գիտի օրենքները, Աստծո խոսքը, quand il a entendu Jésus prêcher dans les synagogues, երբ որ նա լսեց Հիսուս ավետարան քարոզելուց, il a senti que c'était pas pareil, qu'il y avait une différence. նա զգաց, որ տարբեր է, ավելի լավ բան կար Հիսուսի մեջ։ Il a vu que Jésus avait quelque chose que Nicodème n'avait pas. Նա տեսավ, որ Հիսուս այն բան ուներ, որը նա նույնիսկ իր մեջ չուներ։ Il a compris que même si Nicodème connaissait par cœur la parole de Dieu, Նա հասկացավ, որ նույնիսկ Նիկոդեմոսը գիտե շատ լավ Աստծո խոսքը, il a compris que Jésus avait une compréhension de la parole qui était différente de la sienne. բայց հասկացավ, որ Հիսուս ավելի լավ ու ավելի լավ խոսք ուներ։ Et ce quelque chose-là, Nicodème le recherchait parce qu'il savait que ça lui manquait. Ու նա փնտրում էր այդ պակաս բանը, որ ինքը իր մեջ չուներ։ Et c'est justement pour ça que Nicodème va voir Jésus, parce qu'il recherche, il demande à Jésus de lui donner cet enseignement. Դրա համար Նիկոդեմոսը գնաց Հիսուսի մոտ, որպեսզի այդ բանը ինքը վերցնե։ Et même s'il ne dit pas explicitement à Jésus, s'il te plaît, enseigne-moi, dans le fond, c'est pour ça qu'il va le voir. Եթե նա նույնիսկ չի խնդրում ասուն, խնդրում եմ Աստված ինձ այդ պակաս բանը ինձ տուր, ինձ ուսումը տուր։ Et ça, Jésus l'a très bien compris. D'ailleurs, il va lui donner un enseignement, il sait ce qui manque à Nicodème et il va le lui enseigner. Բայց Աստված շատ լավ գիտե, թե ինչ է պակաս Նիկոդեմոսի մեջ եւ նա նրան կուտա։ Et justement, Jésus va dire à Nicodème, personne ne peut voir le royaume de Dieu s'il ne naît de nouveau. Եվ Նիկոդեմոսին Հիսուս կասի. Ոչ ոք չի կարող տեսնել Աստծո թագավորությունը։ Et lorsque Jésus parle de naître de nouveau, il parle de naître du Saint-Esprit. Նա ասում է, ոչ ոք չի կարող տեսնել թագավորությունը, եթե նորից չծնվի։ Et justement, Jésus sait que c'est ce qui manque à Nicodème, c'est que Nicodème a beau connaître la loi, la parole par cœur, il n'a pas le Saint-Esprit en lui. Եվ նա Սուրբ Հոգին չունի իր մեջ, դրա պատճառով նա այդ պակաս էր զգում։ Et Nicodème est quand même très surpris quand Jésus lui donne cet enseignement-là. Երբ որ Հիսուս նրան այդ
ուսումը կուտար, նա շատ զարմացավ։ Et c'est vrai que quand on y pense, pour l'époque, ça devait être un enseignement nouveau, quelque chose qui n'avait encore jamais vraiment été abordé. Եվ այդ ժամանակ այդ ուսումը նոր էր։ Կյանքում մարդիկ չէին խոսած այդ ուսումի մասին։ Si on regarde dans l'Ancien Testament, c'est rare qu'on entende parler du baptême du Saint-Esprit. Երբ որ մենք կտեսնենք 5 կտակարանի մեջ շատ հազվադեպ է որ մենք հանդիպենք նոր ծնվելու մասին։ Ça arrive assez rarement. On a peut-être quelques exemples, comme par exemple le livre de Joël, au chapitre 3. Այո, հազվադեպ է հանդիպել նոր ծնվելու մասին, բայց օրինակ մենք կարող ենք տեսնել Ժոելի գրքի մեջ, Où justement le prophète Joël fait une prophétie sur le fait que Dieu va envoyer son Saint-Esprit sur tout le peuple. որտեղ Ժոելը ասում է, որ Հիսուս գալու է եւ իր Սուրբ Հոգին տալու է բոլոր մարդկանց վրա։ Et dans l'Ancien Testament, il est très rarement fait mention d'une nouvelle naissance. Այո, շատ հազվադեպ կհանդիպենք 5 կտակարանի մեջ։ On a peut-être de très rares exemples, comme dans le livre de Jérémie, Օրինակ կտեսնենք Ժերեմիայի մեջ, au chapitre 31, il y a un passage où Dieu parle d'une nouvelle alliance avec son peuple. կտեսնենք Ժերեմիայի մեջ 31-ը, որտեղ Հիսուս նոր ուխտի մասին է խոսում, Que la loi ne sera plus gravée dans les tablettes, mais dans leur cœur. որ օրենքները չեն լինի քարերի վրա, այլ կլինեն սրտերի մեջ։ Et c'est vrai que ça aussi, on pourrait éventuellement l'interpréter comme étant une nouvelle naissance. Եվ այո, այդ կարող ենք համարել, որ նոր ծնունդ է այդ։ Mais de manière générale, si on lit la Bible, on remarque que la nouvelle naissance et le Saint-Esprit, c'est plutôt des notions qui apparaissent dans le Nouveau Testament. Եվ մենք երբ որ կարդում ենք Աստվածաշունչը, կարող ենք տեսնել, որ Սուրբ Հոգին եւ նոր ծնունդը կտեսնենք նոր կտակարանի մեջ։ Et donc, si on se met dans la peau de Nicodème, on comprend qu'il soit complètement étonné. Եթե մենք Նիկոդեմոսի մեջ լինենք, կհասկանանք, որ այո, շատ կարևոր բան է, երբ որ Հիսուս այդ բանը ասավ։ C'est bel et bien quelque chose qu'il n'avait encore jamais entendu. Առաջի անգամ էլ դա լսում այդ ուսումը։ Et pourtant, le Saint-Esprit a toujours été là. Բայց Սուրբ Հոգին միշտ այդտեղ է եղել։ Et oui, dans l'Ancien Testament, il y a bien des personnages de la Bible qui étaient conduits par l'Esprit de Dieu. Այո, մենք կարող ենք տեսնել 5 կտակարանի մեջ, որ Սուրբ Հոգով մարդիկ էին տարված։ Mais Nicodème n'avait pas cet esprit en lui, et c'est pour ça qu'il n'avait pas une compréhension parfaite. Նա չէր կարողանում հասկանալ ոչինչ, որովհետև նա Սուրբ Հոգի չուներ իր մեջ։ Et plus tard, dans ce passage, plus loin, Jésus va se mettre à évangéliser à Nicodème. Եվ հետո կտեսնենք, որ Հիսուս սկսելու է ավետարանել Նիկոդեմոսին։ Il va lui dire qu'il est le Fils de Dieu et qu'il est venu sur cette terre pour sauver l'humanité. Եվ նրան ասելու է, որ ես եմ եկել աշխարհի վրա, որպեսզի կարողանամ փրկել մարդկանց։ Et au début, en fait, au début, Jésus dit à Nicodème que pour voir le royaume des cieux, il faut naître de nouveau. Եվ Հիսուս նրան ասել էր, որ եթե ուզում ես դու տեսնել Աստծո թագավորությունը, դու պետք է ծնվես նորից։ Mais après ça, Jésus va dire à Nicodème que pour être sauvé, il faut croire en Jésus-Christ. Բայց դրանից հետո Նիկոդեմոսին ասում էր, եթե ուզում ես փրկվել, պետք է Հիսուսին հավատաս։ Et c'est vrai qu'on se demande du coup lequel des deux. Հիմի մենք պետք է մտածենք, որն է ճիշտը։ Mais en réalité, il y a bel et bien un lien entre le fait de croire en Jésus-Christ et le fait de naître de nouveau. Բայց մենք կտեսնենք, որ կապ կա ծնվել նորից եւ հավատալ Հիսուսին։ Dans son passage, Jésus va parler de lui-même comme étant la lumière. Այս հատվածում մենք կտեսնենք, որ Հիսուս խոսելու է, որ այն ինքը լույսն է։ Il parle de lui comme étant la lumière venue dans le monde Նա լույսն է, որ եկել է այս աշխարհ։ et que les hommes ont rejeté. Որ մարդիկ նրան հերու են տարել, գցել են։ Ceux qui croient en lui sont dans la lumière,
c'est ceux qui ont accepté Jésus-Christ. ովքեր նրան հավատացել են, նրանք լույսի մեջ են, Et ceux qui ne croient pas en lui sont ceux qui sont dans l'obscurité. եւ նրանք ով չեն հավատում խավարի մեջ են։ Ceux qui sont dans l'obscurité se détournent de la lumière et préfèrent faire le mal. Նրանք ովքեր Հիսուսից հեռու են, խավարի մեջ են եւ նախընտրում են ցավ պատճառել ուրիշներին։ Et en fait, Jésus, quand il parle de cela à Nicodème, il dit des choses qui font écho dans le cœur de Nicodème. Երբ որ Հիսուսը այս մասին խոսում է, Նիկոդեմոսը իր սրտի մեջ բան է կատարում։ Parce que Nicodème croit en Jésus, croit que Jésus dit la vérité. Որովհետև Նիկոդեմոսը հասկանում է եւ հավատում է, որ Հիսուս ճշմարտությունն է իրեն ասում։ Nicodème croit sincèrement que Jésus a été envoyé par Dieu. Նա հավատում է, որ Հիսուս ուղարկված է Աստծո կողմից։ Et dans un sens, quand Nicodème dit « nous savons », Եվ որտեղ մենք տեսնում ենք, որ Նիկոդեմոսը ասում է մենք գիտենք, on peut peut-être se dire que les pharisiens avaient cette intuition-là que Jésus était envoyé par Dieu. երբ որ մենք տեսնում ենք, որ նա ասում է մենք գիտենք, մենք ֆարիսեցիներին է ֆարիսեցիների համար է այդ խոսքը։ Peut-être qu'ils n'y croyaient pas vraiment, mais ils avaient un doute. Ils se disaient peut-être que Jésus était vraiment envoyé de Dieu. Այո, նրանք հաստատ չէին հավատում, որ Հիսուս Աստծո կողմից էին ուղարկված, Mais les pharisiens rejetaient Jésus et rejetaient son enseignement. եւ ֆարիսեցիները նրան հեռացնում էին, չէին ուզում, որ իրենց մոտ լիներ։ Du coup, lorsque Jésus parle de la lumière qui est rejetée par les hommes, ça a du sens pour Nicodème. Երբ որ Հիսուս խոսում է այն լույսը, որը գծված է հեռու, Parce que lui, il sait tout ça. Il sait quelle est la position de Jésus, comment il est vu par les pharisiens. նա գիտե թե Հիսուսը ինչ դիրք ունի, ինչ ֆարիսացիները ինչպես են տեսնում նրան, Et en fait, ce que Jésus dit à Nicodème, c'est que si il lui manque ինչ որ Հիսուս նրան ասում է, որ քեզ ուսում է պակասում, c'est parce qu'il est dans l'obscurité. որովհետև նա խավարի մեջ է։ Jésus dit implicitement à Nicodème, tu es dans l'obscurité. Հիսուս նրան ասում է, որ դու խավարի մեջ ես։ Et il lui dit, en gros, il dit à Nicodème, tu as besoin de moi parce que je suis la lumière. Նրան ասում է, դու պետք ունես ինձ, որովհետև ես եմ լույսը։ Si tu veux être sauvé, tu dois naître du Saint-Esprit. Եթե դու ուզում ես փրկվել, դու պետք է ծնվես նորից եւ Սուրբ Հոգով։ Et si tu veux recevoir le Saint-Esprit, tu dois te tourner vers la lumière. Իսկ եթե դու ուզում ես ստանալ Սուրբ Հոգին, պետք է վերադառնաս լույսի վրա։ Et la lumière, c'est moi. Եվ այդ լույսը ես եմ։ Alors tourne-toi vers moi. Ուրեմն դու թեքվիր իմ մոտ։ Et maintenant, j'aimerais vous lire un deuxième passage. Ես կկարդամ մյուս հատվածը։ Cette fois, c'est dans la deuxième épître de Paul aux Corinthiens, Այդ հատվածը գտնվում է Պողոսի մեջ, chapitre 3, 3, des versets 12 à 18. Պողոս 3, 12-ից 18։ 2 Corinthiens 3, versets 12 à 18. Պողոս 3, 12-18։ C'est parce que nous avons une telle espérance que nous sommes pleins d'assurance. Nous ne faisons pas comme Moïse qui se couvrait le visage d'un voile pour empêcher que les Israélites en voient disparaître l'éclat passager, mais leur intelligence était obscurcie. Et jusqu'à ce jour, elle est recouverte du même voile quand ils lisent les livres de l'Ancienne Alliance. Ce voile ne disparaît qu'à la lumière du Christ. Aujourd'hui encore, chaque fois qu'ils lisent les livres de Moïse, un voile recouvre leur intelligence. Mais comme il est écrit, lorsqu'on se tourne vers le Seigneur, le voile est enlevé. Or, le mot Seigneur signifie ici l'Esprit. Et là où est l'Esprit du Seigneur est présent, là est la liberté. Nous tous, le visage découvert, nous reflétons la gloire du Seigneur. Ainsi, nous sommes transformés pour être semblables au Seigneur, et nous passons d'une gloire à une gloire plus grande encore. Voilà en effet ce que réalise le Seigneur qui est esprit.
Donc, pour revenir sur ce passage-là, sur ce chapitre, Մենք կտեսնենք այս հատվածում l'apôtre Paul parle de Moïse Պողոսը խոսում է Մովսեսից et il parle de ce passage de la Bible où Moïse est monté sur le mont Sinaï pour communier avec Dieu. Եվ այս հատվածում կտեսնենք, որ Մովսեսը սարի վրա է բարձրանում, որպեսզի կարողանա Աստծո հետ կապ ունենա, կարողանա խոսա։ Et Dieu va transmettre à Moïse les tablettes de la loi pour le peuple juif. Եվ Աստված նրան կտա օրենքի գիրք, որտեղ գրված են օրենքները։ Et lorsque Moïse est redescendu pour apporter les tablettes au peuple, Երբ որ Մովսեսը կիջնի ներքև սարից, որպեսզի այդ օրենքները տա իր ժողովրդին, il brillait d'une lumière tellement forte que les gens ne pouvaient pas le regarder dans les yeux. նա շատ մեծ լույս ուներ իր վրա, որ մարդիկ նույնիսկ չեն կարողանում նայել իրան։ Et là, on a vraiment un parallèle entre Moïse et Jésus. Եվ այստեղ Մոյիզը կարող ենք տեսնել, որ Հիսուսի նման լույսավոր է, Là où Moïse était rempli d'une lumière divine, որտեղ Մովսեսը շատ լույսավոր էր։ Jésus nous dit qu'il est la lumière. Եվ Հիսուս ասաց, որ նա լույսն է։ Et dans le passage de Jean, chapitre 3, verset 14, on a encore un nouveau parallèle entre Jésus et Moïse. Եվ Հովհաննեսի մեջ մենք տեսնենք, որ նորից համեմատություն կլինի։ Ce passage dit: de même que Moïse a élevé le serpent de bronze sur une perche dans le désert, de même le Fils de l'homme doit être élevé, afin que quiconque croit en lui ait la vie éternelle. Ուրեմն Հովհաննեսի 3:14-ը կտեսնենք. Եվ ինչպես Մովսեսը անապատի մեջ օձ բարձրացրեց, այնպես էլ պետք է մարդու որդի բարձրացվի։ Et donc Paul explique que le peuple d'Israël était dans l'obscurité. Եվ Պողոսը բացատրում է, որ Իսրայելի ժողովուրդը խավարի մեջ էր գտնվում այդ ժամանակ։ Et à l'époque, leur lumière à eux, c'était la loi. Եվ այդ ժամանակ իրենց լույսը կանոններն էր։ Leur lumière, c'était les commandements que Dieu avait apportés, transmis à Moïse. Լույսը նրանց համար այն օրենքներն էր, որը Աստված պետք է տար։ Mais comme ils ne se tournaient pas vers la lumière, Բայց երբ որ նրանք չէին վերադառնում լույսի մոտ, ils étaient incapables de comprendre la parole de Dieu. նրանք այդ պատճառով չէին կարողանում հասկանալ Աստծո խոսքը։ Comme le dit Paul dans son épître, Ինչպես կտեսնենք, որ Պողոսը ասում է իր մեկ հատվածում, mais leur intelligence s'était obscurcie et jusqu'à ce jour, elle est recouverte du même voile quand ils lisent le livre de l'Ancienne Alliance. եւ նրանք չկարողացան հասկանալ, որովհետեւ նրանք խավարի մեջ էին։ Et là, on a de nouveau cette explication de pourquoi Nicodème avait du mal à bien cerner la parole de Dieu. Բայց մենք նորից հարց կտանք, ինչու նրանք չէին կարողանում հասկանալ Աստծո խոսքը։ Et c'est la raison pour laquelle Nicodème avait besoin d'aller voir Jésus pour qu'il lui explique. Եվ Նիկոդեմոսը կվերադառնա Հիսուսի մոտ, որպեսզի նա նրան բացատրի, թե ինչու չեն կարողանում հասկանալ։ Nicodème n'était pas pleinement conscient, Նիկոդեմոսը լավ չէր հասկանում, mais au fond de lui, il avait peut-être cette intuition qu'il était dans l'obscurité. բայց նա մտածում էր, այո, կարող է ես խավարի մեջ եմ գտնվում։ Et quand il a entendu Jésus prêcher, il a vu en lui une certaine lumière. Եվ երբ որ տեսավ Հիսուսը ավետարանալու ժամանակ, նա հասկացավ, որ Հիսուս լույս ուներ իր մեջ։ Et il recherchait cette lumière-là. Եվ նա փնտրում էր այդ լույսը։ Et justement, Paul explique dans la suite de ce passage Եվ Պողոսը այս հատվածում կասի, que le voile disparaît à la lumière du Christ. որ մեկ բան կկորչի, երբ որ Հիսուսի լույսը կգա։ Il explique même que le voile disparaît lorsque l'on s'approche du Saint-Esprit. Եվ ցույց կտա, որ այդ բանը կկորչի, երբ որ մենք կմոտենանք Սուրբ Հոգու մոտ։
C'est dans ce même passage qu'il dit, là où l'Esprit du Seigneur est présent, là aussi est la liberté. Եվ այդ հատվածում է որտեղ նա ասում է, որ Հիսուսի Սուրբ Հոգին այդտեղ է գտնվում։ Et ce passage-là, ce qu'il nous apprend, Եվ այդ հատվածը ինչ որ մեզ սովորացնում է, c'est que la parole de Dieu ne peut pas être comprise à travers notre intelligence seule. մենք չենք կարողանալ հասկանալ Աստվածաշունչը մենակ մեր խելքով եւ կարդալով մեր իմացանությունով, մեր խելքով։ C'est vraiment au travers de l'action du Saint-Esprit que nous pouvons pleinement comprendre la parole de Dieu. Մենք միայն կկարողանանք հասկանալ, երբ որ մեր Սուրբ Հոգին մեր մեջ լինի։ C'est vrai que des fois, en tant que chrétien, on peut prendre certaines choses pour acquis. Այո, երբեմն մենք կարող ենք ինչպես քրիստոնյա ասենք, այո, մենք բավական հասկանում ենք, On peut se dire que parce qu'on lit la parole de Dieu, on lit la Bible, on fait ce qui est bon. այո, կարող ենք երբեմն մտածել, որ երբ որ կարդում ենք Աստվածաշունչը, այդ պարտականությունը մենք կատարում ենք, այո, լավ է։ On se dit qu'en lisant la parole de Dieu, on fait ce qui est juste, qu'on est dans la volonté de Dieu. Երբ որ մենք կարդում ենք Աստվածաշունչը, մենք Աստծո համար ենք այդ անում, այդ շատ լավ բան է։ Mais bien souvent, on se contente de lire la parole de Dieu seulement avec notre intelligence. Բայց մենք կարդում ենք Աստվածաշունչը միայն մեր խելքով։ Et c'est peut-être pour ça parfois qu'on n'arrive pas à tirer un enseignement personnel. Եվ դրա համար մենք չենք կարողանում ստանալ անձնական ուսում։ Lorsqu'on lit la Bible, nous devons demander au Saint-Esprit de nous révéler sa parole. Բայց երբ որ դուք կարդաք Աստվածաշունչը, պետք է խնդրեք, որ Սուրբ Հոգին ձեր վրա գա, որպեսզի կարողանաք հասկանալ։ Et c'est vrai que nous, en tant que chrétiens, nous avons reçu la lumière de Jésus-Christ en nous. Այո, մենք ստացել ենք Հիսուսի լույսը մեր վրա, Et l'Esprit est en nous. եւ Սուրբ Հոգին մեր մեջ է։ Mais justement, il faut vraiment garder ça à l'esprit. Բայց մենք պետք է այդ չմոռանանք։ Et nous devons vraiment prendre conscience de la puissance du Saint-Esprit. Եվ պետք է մենք հասկանանք, թե ինչքան ուժեղ է այդ Սուրբ Հոգին։ Prendre conscience que lorsque nous faisons appel au Saint-Esprit, il agit. Հասկանանք եւ հավատանք, երբ որ մենք Սուրբ Հոգուն դիմում ենք, նա ուժ ունի եւ նա կարող է մեզ օգնել։ Et que le Saint-Esprit a le pouvoir de nous révéler la parole de Dieu. Եվ այդ Սուրբ Հոգին մեզ կարող է օգնել, որ կարդալ Աստվածաշունչը հասկանալով։ Il est capable de nous enseigner des choses qui sont propres à nous-mêmes, qui sont personnelles. Կարող է մեզ ուսում տալ, կարող է մեզ ավելի շատ բան սովորեցնել։ Et il y a certains passages qu'on a peut-être lus depuis longtemps et auxquels on n'avait pas forcément fait attention, Այո, մենք շատ հատվածներ ենք կարդացել, բայց ուշադիր չենք եղել, qui d'un coup font écho dans notre vie. բայց երբ որ մենք նորից կարդում ենք, մենք հասկանում ենք արդեն Donc, իմաստը։ ce que je nous invite à partir de ce matin, Ես ձեզ հրավիրում եմ, որ այսօրվանից, que lorsque nous lisons la Bible, երբ որ մենք կկարդանք Աստվածաշունչը, de vraiment être dans cette optique de recherche, մենք կարողանանք արդեն խնդրել Աստծուց, որ Սուրբ Հոգով մենք կարողանանք կարդալ Աստվածաշունչը։ de vraiment demander au Saint-Esprit qu'il puisse nous enseigner, Խնդրել, որ մենք կարողանանք հասկանալ, parce que la parole de Dieu est vivante. որովհետև Աստծո խոսքը իրական է եւ կա։ La parole de Dieu a des choses à nous révéler. Աստծո խոսքը մեզ շատ բան պետք է սովորացնի եւ մեզ ասի։ Et ce serait un peu dommage de passer à côté de toutes les choses que Dieu a à nous dire. Այո, եւ շատ լվատ կլիներ, եթե մենք անցնենք այդ մասի այդ կողմը, եթե չհասկանայինք, թե ինչ է մեզ ուզում ասել Աստված։ Pour conclure, je vais prier. Ես կաղոթեմ։ Seigneur, merci pour ta parole. Merci car, Seigneur, tu ne nous as pas laissés seuls. Tu nous parles, Seigneur. Tu agis dans nos vies. Tu es là. Et lorsque nous faisons l'effort de nous tourner vers toi, lorsque nous faisons l'effort de te rechercher, Seigneur, tu te laisses trouver. Ta parole dit que tu récompenses ceux qui te cherchent, ceux qui cherchent ta présence. Alors Seigneur, je te prie vraiment pour que cette année 2023, nous puissions avoir encore plus soif de toi, plus soif de ta présence,
et que tu puisses vraiment nous faire grandir dans la foi. Merci pour ta parole. Je te prie également pour que cette année, tu puisses vraiment nous bénir, Seigneur, que cette année, tu puisses nous garder dans ta main.